Գոգոշ ջան, սաղ քշեր պախմել եմ եղել։ Ա, դե երեկ շատ խմար է Վալերիանկա։ Է, տղեկ ջան, էլ առաջվանը չեմ։ Սաղ ցեները վրես ազդում է։ Ժամացույցի տկտկոց որ քշերը քնած եմ, չէ, վրես ազդում է։ Հələ չեմ ասում են Լյուդային, որ դոշերը պոլերին քսկսցնելով մանկ կու գա։ Սա քշեր չեմ կրնա քնեմ։ Ա, լավ, մեծ կնիկա, ինչ ես բողոքում։ Ա, դե ճիշտ ասեմ, մեծ կնիկա թող տղեն գա տան, ինչ հանեմ ստեղ։ Իա, էդ քու տղեն խի չի գալի տանի որ։ Ինձ։ Հա։ Այ տղա, ի պատմություն է, լրիվ ուրիշ պատմություն է։ Մեր տունը շատ փոքր է։ Տղես կնկա հետ իրա սպալնիում ինչ խոսում է, լսում եմ, արա։ Թարսի պես է, սաղորն ընձից եմ բողոքում։ Ներվանյանում եմ։ Է, ինչ են խոսում որ Գոգոշ ջան։ Արա, ես շատ գիտեմ, սաղոր իրանց սպալնիում ասում են, ա, օ, ու, ծափ են տալի, ինչ են անում։ Ա, Գուգուշ, ես քեզ անենց լավ եմ հասկանում։ Մեր տունն էլ էր շատ փոքր։ Ես կուխնյայում էի քնում։ Արա, դու էդի ձև ես քու տղուն դաստիարակ է, որտեղ դու պտի կուխնյայում քնես, ինքն ու իրա կնիկը սպալնիում։ Չէ, ախպեր, տղես ու հարսս պանդիստում են քնում։ Մեր տունը շատ փոքր էր, մենակ կուխնյա էր։ Աջիկ ջան, էդ ինչ վատ պայմաններում եք ապրում, ապ։ Բա, էլ ասեմ ես, Լավիկ ջան, հմ ինձի բերեքցն են ստե, իրանք առոք պառոք կուխնյայում քնում են։ Բա ես ինչ կսեմ, տղուս մենձը ծրի, պսակեցի, հարսից հետ չկրնացա լեզու գտնե, բերի քծին ծերանոց։ Բայց խի հարսիդ հետ չկարցա լեզու գտնես։ Որովհետև հարսս պորտուգալացի էր։ Ասեց մի համ կոֆե դի, ասեց սբրիգաժու, մբրիգաժու։ Այդպես էլ չհասկացա, թե ինչ կսե էդ բալյատը։ Դժվար պատմություն է։